Իրավունք թերթ հացի բաց վաճառքը կարծես շարունակվում է, ինչ եք մտածում այդ առումով? Որքան տեղակեմ այդ արտադրության վերահսկողությունը, նույնիսկ կրկնեմ մեր գործընկեր սննդի անվտանգության տեսչական մարմնի լիազորությունը շրջանակում է, բայց որքանով գիտեմ, իրենք այդ հարցը բարձրացրել են, լավ կլինի այդ հարցը ուղղել իրենց։ Շատ լավ, կան արտադրամասեր, կրկին իրավունքն է հետաքրքրվում, որտեղ առկա են վարակագիրներ, օրինակ Grand Candy, Daroink, ինչ միջոցառումներ են իրականացվել այդ արտադրամասերում։ Եթե այս պահին դուք ինչ-որ ինֆորմացիա ունեք, որ այնտեղ առկա են վարակագիրներ, այս ինֆորմացիան մենք հրատապ ռեժիմով կփոխանցենք առողջապահության նախարարության մեր գործընկերներին, բնականային միջոցառումները, որոնք մինչ այժմ առողջապահության նախարարությունը իրականացրել է վարակագիր հայտնաբերելու և բնականին նրանց կոնտակտավորներին մեկուսացնելու մասով, վստահ եմ նրանք իրականացնում են։ Եվ էլի մեկ հարց, որը դուրս է տեսչական մարմնի գործառույթներից, այնուամենայնիվ ներկայացնում եմ, պարոն Ավագյան, ունեք տվյալներ, թե էլ որ արտադրամասերում են եղել վարակագիրներ։ Վարակագիրների ընդհանրապես հաշվառման այդ ռեստրը մեր կողմից չի վարվում, ես բազմից սառույթ ունեցել եմ ասելու, այդ հաշվառումը վարվում է առողջապահության նախարարության կողմից, բայց նախորդ հարցի հետ կապված նաև նշեմ, որ մենք ինքներս է կներառենք ձեր նշած կազմակերպությունները մեր մշտադիտարկման ցանկում և մշտադիտարկում կանենք արդեն պաղետի 63 և 65 որոշումներով սահմանված կանոնների պահպանման նկատմամբ։